Գիտեք, որ երեկ պետքարտուղար Ռուբիոյի եւ արտգործնախարար Միրզոյանի մասնակցությամբ հրապարակվել է համատեղ հայտարարություն այսօր առավոտյան կանուխ, եւ թերեւս ասուլիսը սկսենք այդ փաստաթղթի նախնական գնահատականներից։ Այն շատ ծավալուն է, ես հասցրել եմ շատ հպանցիկ անդրադառնալ, բայց որոշակի դիտարկումներ արդեն իսկ ունեմ։ Նախ ես ուզում եմ տեղեկացնել, որ ասուլիսին մասնակցում են իմ թիմակիցները, քաղխորհրդի անդամներ Վահագն Մամիկոնյան, Հայկոյ Հակոբյան, Լիլիթ Սիլանյան։ Հիմա ըստ էության TRIPP-ի մասին։ Ինչպես գիտեք, կոչվում է այդ փաստաթուղթը TRIPP նախագծի Հայաստանի Հանրապետություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ իրականացման շրջանակի հրապարակման վերաբերյալ համատեղ հայտարարություն։ Ես ասեմ, որ այս հայտարարության ընթերցումից հետո TRIPP-ի վերաբերյալ իմ վերապահումները ավելի շեշտված եւ արտահայտված դարձան, այսինքն մտահոգություններս ավելի խորացան։ Մեկ բան է, որ հայտարարում էին TRIPP ընդհանրական, մեկ այլ բան է այս փաստաթուղթը, որի ուսումնասիրությունը, կրկնում եմ, ողջամիտ բանական մարդկանց մոտ միայն կարող է ավելացնել այն մտահոգությունները, որ ունի այս նախագիծը Հայաստանի համար։ Փաստաթղթի նախնական տեքստի ուսումնասիրությունը ինձ բերեց մի համոզման, որ այս փաստաթղթում միտումնավոր ինքնիշխանություն եւ իրավազորություն բառերը շատ հաճախ օգտագործված են քողարկելու համար այն փաստը, որ սույն փաստաթղթով իրականում Հայաստանի ինքնիշխանությունն ու իրավազորությունը էապես սահմանափակվում են։ Այսինքն դա ըստ երևույթին եղել է Փաշինյանի թիմի խնդրանքը, որպեսզի այս բառերը անդադ օգտագործելով փորձեն քողարկել այս փաստաթղթի իրական բովանդակությունը։ Դեկլարատիվ բնույթ ունեն այստեղ արտահայտված ինքնիշխանություն եւ իրավազորություն բառերը։ Շատ նման է նրան, որ ինչքան Նիկոլ Փաշինյանը խոսում է աննախադեպ ինքնիշխանության մասին, այնքան Հայաստանի սուբյեկտությունը լիմոնի պես ճզմվում է, եւ ինչքան Փաշինյանը խոսում է աննախադեպ դեմոկրատիայի մասին, այնքան ավելանում է քաղկալանավորների թիվը մեր երկրում։ Հիմա այն կոնսորցիումը, որը պիտի շահագործի Սյունիքով անցնող 42 կիլոմետր ճանապարհը կամ TRIPP-ը, այդ կոնսորցիումում բաժնետոմսերի 74%-ը պատկանելու են Միացյալ Նահանգներին, ընդամենը 26%-ը Հայաստանի Հանրապետությանը։ Սա նշանակում է Հայաստանի Հանրապետության ազդեցությունը երկրորդական է։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը որևէ ազդեցություն էլ չունի ստրատեգիական որոշումների կայացման գործում, որևէ ազդեցություն չի ունենալու։ Ես հիմա արդեն պատկերացնում եմ, ինչու էր Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին դեսպան Էվանսը հայտարարում, որ օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Հայաստանը ընկել է բուլդոզերի տակ։ Դա, ասում եմ, ոչ Ռուսաստանից այդ հայտարարությունը հնչեցրել, ոչ մեր ընդդիմությունը։ Այդ հայտարարության հեղինակը Հայաստանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Էվանսն է։ 3 օր առաջ, եւ ես դրան շատ ծավալուն հոդվածով անդրադարձել էի, Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանը ըստ էության համաձայնությունների, Վաշինգտոնյան համաձայնությունների հիերարխիկ կառուցվածք էր նկարագրում, որտեղ Թուրքիային վերապահված էր Միացյալ Նահանգների շահերի օպերատորի դերակատարություն, Ադրբեջանին վերապահված էր Միացյալ Նահանգների շատ կարևոր գործընկերոջ դերակատարություն, իսկ Հայաստանին օբյեկտի դերակատարություն։ Ստորև Ֆիդանը ըստ էության իր հարցազրույցում մեկը մեկով բացահայտում էր այն փաստաթուղթը, որ այսօր հրապարակվել է։ Իհարկե գիտեմ հիմա իշխանության ներկայացուցիչները ինչ կենացներ են ձոնելու այս փաստաթղթին։ Ընդ որում 49 տարով, իսկ հետո երևի նաև 50 տարով Հայաստանը ըստ էության բացառիկ իրավունքներով այս ճանապարհը վարձակալության է հանձնում Միացյալ Նահանգներին։ Իսկն այն ինչի մասին դեռևս օգոստոսի 8-ին Թրամփը հայտարարում էր, երբ Ալիևի եւ Փաշինյանի հետ ստորագրում էր հայտնի փաստաթուղթը։ Սա ըստ էության արտաքին գերակշռությամբ կոնցեսիոն մոդել է Հայաստան Միացյալ Նահանգներ հավասարակշռված ռազմավարական գործընկերության փոխարեն։ Կրկնում եմ, այս մոդելը, որը դրված է TRIPP-ի հիմքում, արտաքին գերակայությամբ կոնցեսիոն մոդել է։ Ինչ հեքիաթ էլ, որ Արարատ Միրզոյանը այսօր առավոտյան չպատմի կամ Նիկոլ Փաշինյանը հիմա չխոսի։ Կա ի վերջո դիվանագիտություն, փառք Աստծո, այս երկրում դեռևս մարդիկ մնացել են, որոնք դիվանագիտական փաստաթղթեր կարողանում են ընթերցել։ Մյուսը, փաստաթղթում հստակ արձանագրված է, որ Ադրբեջանի քաղաքացիները, ադրբեջանական մեքենաները եւ բեռները TRIPP-ով անցնելու են տարբերակված ընթացակարգերով։ Կարծում եմ կարիք չկա բացատրելու սա ինչա նշանակում։ Այսինքն Հայաստանի այլ ճանապարհներին գործելու են այլ ռեժիմներ, այստեղ տարբերակված ընթացակարգեր են լինելու, որը առնվազն նշանակում է ճանապարհից բարձր, միջանցքից ցածր կարգավիճակ այդ 42 կիլոմետրի համար։ Front office եւ back office գործառնական մոդելը փաստացի պետական վերահսկողության առաջին շերտը դուրս է բերում պետական համակարգից եւ փոխանցում է մասնավոր օպերատորների։ Այսինքն մասնավոր օպերատորներ են իրականացնելու այդ գործառույթները։ Այն ինչի մասին ես օգոստոսի 8-ից հետո իմ բոլոր հարցազրույցներում խոսում էի։ Այս սիրուն անգլերեն բառերի տակ կամ կատեգորիաների տակ, ցավոք սրտի մեր ժողովրդի մեծամասնությունը չի խորանալու այս ձևակերպումների մեջ, թաքնված է սա, որ շատ կարևոր պետական գործառույթ մենք հանձնելու ենք օտարերկրյա ինչ-որ մասնավոր օպերատորներին։ Չգիտենք էլ այդ օպերատորները ովքեր են լինելու։ Սա ինքնիշխանության դասական ընկալման խախտում է։ Բացեք ինքնիշխանության հատկանիշների մասին ցանկացած դասագիրք, կլինի բուհական կամ ակադեմիական, եւ այս տերմինները համադրեք այդ փաստաթղթում նկարագրված ինքնիշխանության հատկանիշների հետ եւ շատ հեշտությամբ ինքնուրույն, առանց կողմնակի ցուցումների կարող եք գտնել իմ խոսքերի հաստատումը։ Հայաստանը այս փաստաթղթով ոչ թե տնտեսական սուբյեկտ է, այլ որպես տարածաշրջանային տարանցիկ տարածք, որի միջոցով իրականացվելու են ավելի լայն աշխարհաքաղաքական օրակարգեր։ Այսպիսով, TRIPP-ը դառնում է տարածաշրջանի վերադասավորման գործիք։ Ավելի պարզ ասածս նկարագրեմ, սա մի նախագիծ է, որը ամբողջովին համապատասխանում է Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերին, Իսրայելի շահերին, Ադրբեջանի շահերին, Թուրքիայի շահերին եւ միջնաժամկետ եւ կարճաժամկետ հեռանկարում այս նախագիծը խորը հակազդեցության է հանդիպելու Հայաստանի առնվազն 4 գործընկերների կողմից. Իրանի Իսլամական Հանրապետություն, Ռուսաստանի Դաշնություն, Չինաստանի Ժողովրդական Հանրապետություն եւ Հնդկաստան։ Այսինքն օգոստոսի 8-ին ըստ այս փաստաթղթի բովանդակության տեղի է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգներ Ադրբեջան գործարք կամ Թրամփ Ալիև գործարք, որտեղ Նիկոլ Փաշինյանը բուտաֆորիայի դեր է կատարել։ Հիմա Արդյոք TRIPP-ը կարող է նպաստել Հարավային Կովկասում կայուն խաղաղության։ Իմ սուբյեկտիվ ընկալմամբ ոչ։ Նախ մեծ խնդիր է, TRIPP-ը այս ձևով կարող է իրականություն դառնալ, թե չէ, անկախ ընդունված համատեղ հայտարարությունից եւ հռչակագրից, որովհետեւ եթե մի նախագիծ բխում է աշխարհաքաղաքական կոնկրետ կենտրոնների շահերից եւ հակադրության մեջ է մտնում այլ կենտրոնների շահերի հետ, միշտ մեծ է հավանականությունը, որ անտեսված շահեր ունեցող աշխարհաքաղաքական կենտրոնները խանգարելու են դրա իրականացմանը։ Ճիշտ այնպես, ինչպես նույն իմ ասած պատճառով իրականություն չդարձավ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետը, որտեղ այդ կարգավորումն էլ բխում էր Ռուսաստանի Դաշնության շահերից եւ հակադրության մեջ էր մտնում Արևմուտքի մեր գործընկերների ստրատեգիական շահերի հետ։ Սա որ առաջին հերթին աշխարհաքաղաքական նախագիծ է եւ ոչ թե տնտեսական կամ ներդրումային փաթեթ, ինչպես փորձում է մեզ հրամցնել Նիկոլ Փաշինյանը, ակնհայտ է, բացեք այս փաստաթուղթը, կարդացեք։ Այնտեղ հիշատակում կա տրանսկասպյան առևտրային ուղուն։ Թարգմանեմ, էդ տենց խուճուճ են գրել, որ մեր հասարակությունը մի քիչ դժվար հասկանա։ Դա միջին միջանցքն է։ Միջին միջանցքի մասին է խոսքը։ Միջին միջանցքը որպես աշխարհաքաղաքական պրոյեկտ առաջացել է Կենտրոնական Ասիայի ռեսուրսները Եվրոպա տեղափոխելու համար, շրջանցելու նպատակով Չինաստանի ճանապարհը, Իրանի ճանապարհը, Ռուսաստանի ճանապարհը։ Դրա համար ինքը կոչվում է միջին միջանցք։ Եվ ճիշտ էր Ալիևը ցավոք սրտի, որ ասում էր անունը ինչ ուզում եք դրեք։ Զանգեզուրի միջանցք մի կոչեք, էդ էլ նախընտրական բոնուս Նիկոլ Փաշինյանին։ Կոչեք TRIPP կամ TRIPP-ի ու չգիտեմ ինչի անտառ։ Կամ կուզեք Նիկոլ Փաշինյանի համար ճանապարհ կոչեք։ Դրանից բովանդակությունը կամ էությունը կամ TRIPP-ի շահագործման պայմանները չեն փոխվում։ Բովանդակությունը նույնն է։ Այսպիսով ես ուզում եմ արձանագրել, որ TRIPP-ը նախագիծը այս տեսքով էապես սահմանափակում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու իրավազորությունը, եւ ես կարծում եմ TRIPP-ը այս պարագայում անհրաժեշտություն ունի համաժողովրդական հանրաքվեի ճանապարհով ընդունվելու, որովհետեւ կրկնում եմ, էապես սահմանափակում է Հայաստանի ինքնիշխանության եւ իրավազորության բաղադրիչը։ Եթե չեմ սխալվում, սահմանադրության, եկեք չհամարձակվեմ հոդվածը նշեմ, որովհետեւ կարող է սխալվեմ։ Սահմանադրության հոդված կա այդպիսին, որ այն կարգավորումները, որոնք հանգեցնում են տարածքային ամբողջականության փոփոխության կամ ինքնիշխանության սահմանափակման, ենթակա են կարգավորման համաժողովրդական կամարտահայտության կամ հանրաքվեի միջոցով։ Հիմա դուք կարող եք հարց տալ, արդյոք Հայաստանը պիտի ընդդիմանա TRIPP-ին։ Ցավոք սրտի Հայաստանը այդ ռեսուրսն ու պոտենցիալը չունի։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ արկածախնդրություն ընդդիմանալու ոչ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը, ոչ TRIPP-ին, որտեւ այդպիսով մենք կարող ենք մեծապես վտանգել մեր շատ առանցքային գործընկերների Ռուսաստանի կամ մի դեպքում, մյուս դեպքում Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, դրանից բխող կատաստրոֆիկ ռիսկերով։ Ասենք, Նիկոլ Փաշինյանը գիտակցված գնաց նոյեմբերի 9-ի փաստաթղթի չեղարկմանը կամ Ռուսաստանի հետ հարաբերությունների փչացմանը, դրա գինը դարձավ Արցախի կործանումը։ Հայաստանը գին կվճարի նաև անկախ նրանից իշխանություն կփոխվի, թե չի փոխվի։ Եթե մենք սվիններով փորձենք պայքարել TRIPP-ի դեմ, այդ դեպքում էլ Միացյալ Նահանգները ինչ-որ բան կձեռնարկի Հայաստանի դեմ եւ Հայաստանը շատ ծանր հետևանքների առաջ կընկնի։ Հետևաբար, Որևէ պատասխանատու քաղաքական ուժ չի կարող ձեզ խոստանալ, որ իր իշխանության գալու պարագայում TRIPP-ը կվերանայի։ Կարող են պոպուլիստներ գտնվել, որ ձեզ նման հեքիաթային խոստումներ տան։ Ես պոպուլիստ չեմ արտաքին քաղաքականության մեջ եւ առավել եւս կարծում եմ, որ պետությունը քուչի բիսեդկից տարբերվում է նրանով, որ միջազգային իր պարտավորությունները հարգում է եւ իշխանության փոփոխության դեպքում ստանձնած միջազգային պարտավորությունները չի վերանայում։ Բայց լավ, այդ դեպքում ի՞նչ անենք, որտեղ ես ասացի, TRIPP-ը այս տեսքով ուղղակիորեն հակասում է Հայաստանի շահերին։ Միակ ճանապարհը Միացյալ Նահանգների մեր գործընկերների հետ բանակցելն է, որպեսզի TRIPP-ի հնարավորությունները մեծացվի։ Ասենք, Հայաստան Իրան երկաթուղի կառուցվի, որպեսզի խաչմերուկային բաղադրիչ մտնի այս նախագծի մեջ, կամ TRIPP-ը երկարացվի մինչև Երասխ, որը հնարավորություն կտա, որ նույն ռեժիմով մենք ենթադրենք դեպի Իրան կամ Մեղրի անցում կատարենք Նախիջևանի տարածքով։ Այսինքն նման բաղադրիչներ պիտի փորձի Հայաստանը բանակցելու միջոցով, բայց այս իշխանության օրոք դա անհնար մի բան է, բանակցելու միջոցով անել, որպեսզի TRIPP գումարած ստանանք կամ ներառվեն այդ նախագծում նաև Հայաստանի, Իրանի, Ռուսաստանի շահերը եւ ինչ-որ բալանս ստեղծվի։ Կամ էլ մնում է հուսալ, որ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հնարավոր գլոբալ համաձայնությունների համատեքստում Վաշինգտոնն ու Մոսկվան կարող են կոնսենսուսային լուծումներ գտնել նաև մեր ռեգիոնի հետ կապված, նաև այս ճանապարհի հետ կապված, ինչը թույլ կտա ավելի բալանսավորված մոտեցումներ ակնկալել։ Բայց կրկնում եմ, նոր իշխանության առաջի գործը պիտի լինի այս TRIPP նախագիծը այնպիսի բաղադրիչներով հարստացնելը, որ մի կողմից արտահայտված լինեն Հայաստանի շահերը, մյուս կողմից Հայաստանը չդառնա ֆորպոստ ընդդեմ Ռուսաստանի կամ Իրանի, որտեւ այս տեսքով սա ական է, որ մի օր պայթելու է։ Այս տեսքով TRIPP-ը ական է, որ մի օր պայթելու է։ Այս տեսքով TRIPP-ին չեն կարող համաձայնվել, կամ այս տեսքով TRIPP-ի դեմ չեն կարող քայլեր չանել թե Իրանի Իսլամական Հանրապետությունը, մանավանդ որ պարբերաբար այնտեղից հայտարարություններ դուք լսել եք։ Վերջինը այաթոլլայի հոգևոր առաջնորդի քաղաքական գլխավոր խորհրդական Վելայաթի հայտարարությունն եմ ուզում հիշեցնել։ Նաև ուզում եմ հիշեցնել Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Օվերչուկի հայտարարությունը, որը կարծեմ 3 շաբաթ առաջ հնչեցրեց, որ առանց Ռուսաստանի մասնակցության TRIPP-ը չի կարող գործարկվել։ Սա հենց իմ ասածի մասին է, ինչի համար են այդպես ասում, որտեվ TRIPP-ը այս ձևով հակասում է Եվրասիական տնտեսական միության կարգավորումներին։ Հիմա տնտեսագիտորեն չմանրանամ, չբացատրեմ ինչի է հակասում, որտեվ երկու մաքսային ռեժիմների ներդաշնակություն նույն ճանապարհի վրա չի կարող տեղի ունենալ։ Եվ երկրորդը մեր երկաթուղին հավատարմագրմային կառավարման է տրված ռուսական երկաթուղիների։ Հետևաբար ես շատ հակիրճ այս փաստաթուղթը, եթե մանրամասն ուսումնասիրենք, այլ ականներ էլ անշուշտ կգտնվի։ Ես առավոտյան ուղղակի հասցրել եմ այդ մեծ ծավալը նախնական ուսումնասիրության ենթարկել եւ այս կետերը առանձնացրել եմ։ Այսքանը թերևս TRIPP-ի մասին, չնայած դա, ասում եմ, օրվա գլխավոր իրադարձությունն է, ուզենք թե ոչ։ Հիմա գանք ներքաղաքական օրակարգերին։ Դեմոկրատական այլընտրանք կուսակցությունը իր հիմնադրման առաջին օրվանից փոփոխությունների ամենաարժանահավատ ճանապարհը համարել է ընտրությունները։ Մեր կուսակցությունը ստեղծվեց, բայց պաշտոնական գրանցում ստացավ պատերազմից 2 օր առաջ, իսկ մենք մեր բուն գործունեությունը ծավալել ենք հետպատերազմյան փուլում եւ ստեղծման առաջին օրվանից ընտրությունները համարել ենք փոփոխությունների ամենաարժանահավատ ճանապարհը։ Ինչու՞։